to get it done here last week. ये से गा लीजिए बाजार में ओदन का हाथी में नहादा तो इशारा Dalier, Aytuna, Iskio Sashari, Amin Dali, Amirin, Krisha Dali as Amoramari Ora. Jamanaka Ansaze Sekaru, Jamanaka Ansaze Dalu, Jamanakne Askovin by Karibu. Ayo, Bidi by Karin, where Askarin for no Daru Tunero, Yepstahing, Bidika Ora. Եվ աշխարհ պիտի ընդունի հայկական ցեղասպանության իրականությունը։ Բարի գազեթ կոլորդ, աշխարհի ներկաներ, սիրելի անդամ անդամուններ, ուրախ եմ լսելու, որ մեր մեջ կգտնվի այսօր Լենդել քոլեջի օգտակարձական գազմեր Բարոն Ադրան Նաջարյան, Արա Նաջարյան, ինչպես նաև Ինչպես նաև Ահարոնյան Գովինդեի ներկայացուցիչներ Արություն Հովասարյան, Վարդան Իսմայիլյան։ Եթե կարելի է սելուլերները կոչվին պրոգրամի ժամանակ։ Հայ երիտասարդության քաղաքական հանձնախումբը, ինչպես ամեն ապրիլին, այս տարի պատրաստած է Օրհան Մարշաչ Այդաթիրը։ Այժմ կսկսենք արվեստագետ Լիլի Տիգին Շաքե Օվագինյանը մեզ պիտի տա հատվածներ Մարուշ Սևադի Անդրեին Զանգագատուն։ Ադամար, պուլ եգավ երնադամար, ծուն մաղեց մեր պած կրխին, ծուն մաղեց գրագիբ ես, կարունա, ծուն արե։ Կեդեր մեր երերման հոսեցին երագիբ ես, արուրը չուրատ արել, ծորերը շիրիմ կարծան, բիհեր կերեզ մանոց, ծուրը մեր դուրն է դարել, ամեն կար լուր մահարծան, ամեն դուն վարման հնոց, պնաբեր հավք ենք տարել, ինչքան պար, ողջը մրմունջ, ինչքան երկ, ողջը լալով, զուլում էր, զուլում, լավ, թրիտ եմ, սրի, հրի, լոգ մանքաղ, լոգ պահում աչ, պնաբեր, դնաբեր լաչ, մեր հողը, մեր հայրենին, մեր երգիրն ամայացավ, սև գավիր, սև սիրտ մարեն, կինավուրծ դող միկ միազգ, չմերավ, այլ մահացավ, գարունա, ծունար է։ Ահ ինչպես, ոնց մորանար արհավիրտն այն օրերի, աշխարհում ով մորանա, չուխտաչկով թող կորանա,
երբրի մեջ մարդ չմնաց, մարդ թաղեր մարդ ուրման։ Ախ, մնար մեկը կոնե, ուգան չեր։ Դրե համար, արյուն, ապսունք, ներգեցին ծորու պացունք, կանտեցին երգինք մի լուրդ, մորդեցին մի ժողովուրդ, հացարադ մի ողջ աշխար, սարգեցին պշխանք, նշխար, սուրդ նշխար շան պերանում, ուզեցին մեկ հայթողնել և այնել պանքարանում, կարունա, ձունա արել, դարիների ոտնա հետքով, նոր դարիներ վրա հասան, դեր, Բողորմյա, նույն անձգը մեր հանգարձնորեն վերստացավ մի նոր հավատ, մի նոր գյանքի ուժով զինվեց, դեր, բողորմյա, իմ ժողովուրդ զարմանալին, կեզ որդերից այն պանալին, որով գյանքի թուրն ես պացել, այն թարավոր հաստուրը, որ պատվել է միշ, շրխկացել կոլուսավոր Աստված գիտե, կեզ թարետար հալածելով, խուշտուժորեն սրածելով, սպանեցին, խաչանեցին, սակայն մնաց տեր հայություն, առանք կրգին մենք հարություն, և ոչ իպրև մինոր Հիսուս, այլ հայի պես։ Սավարվում է ոգին հայի, և ոչ իպրև հեկյատային սալամանդը, Թիագներով ծորն է լծվում, թիագներով վիհն է խծվում, արյուն հատնում սարավանդը, հարվածում են մեզ մահացու, վերքի վրա նոր վերպացում, չարտեր հայտնի, թաբեր ձացուկ, գործանումներ կունակ, կունակ, տշխեմ պախտի Մադյանի մեջ, սպարումի հազար ծինակ դոգուն ու գեսունակ ինչի նման, կարվոր դես ինչ, այս, այն, թեսա։ Իսկ մենք դոգուն ու գեսունակ հենց որպես հայ։ Հանցնվելով խավար հողին, չպտեցինք մենք հողի դակ, այն մազի պես մեր խաղողի, երբ որ եգավ կարունը դակ, հողի մեջ էլ մեզ ուվեցինք, կարնան շնչով ընձյուղեցինք, ու գանքնեցինք նորից շիտա, իսկ կարուն էր, ինչ կարուն էր, ու թարավոր մեր արույնը բադանորեն դակ բբչաց, հինավիշը, նոր ավյունը գրգին երաց մեր բնի մեջ, անցավ չարտված ճյուղկի միջով, ու մեր ձերուկ հոգին ջչաց, նորածինի զնքուն ջիչով, չլիացանք պրգված կիչով, թե բաղեինք, շուտ հալվեցինք, տարածվեցանք, թարցանք երգիր անապ անհուն։ Եվ ուր գուզես հայ միամուն, որ մեր բադիրն է բահպանում, մեր մեզությունն է վերհանում, թրներ պանում բանձացումի, հերու դանում համպավը մեր, համպավը հայի։
հավատացում, այդքան հաջող հասնիքին համար։ Մեր հայտակի հաջորդն է հայկական մեղեդիներ, որ մեզ պիտի նվագեն երկնային դաղեր, սոսի և սարդի։
Thank you.
Շատ շնորհակալ եմ, կարելի էր ժամեր լսել այս անշմերեկները։ Մեր այսօր վապանախոսն է պարոն Պետրոս Թովասյան։ Արիքիդությունս եմ, դերև շատերու դավարդեն ծանոտ է, պարոն Թովասյան ոս ագուպի մեջը, կանոնավորապար, ամեն երեք շաբաթ անգամը տասնտասներ ունի հարուցվածության։ Տեղրահիվ եմ պարոն Թովասյան։ Սիրելի հայրենակիցներ, բավական երկար մտածել է, երբ որոշեցի այսօր չանդրադառնալ հայոց ցեղասպանության և անոր ընթացքին դեր ունեցող մեծ ջերմի պատմականին, որովհետև ինչպես որ Ալվորին նշեց, մենք այս դարվա սկիզբեն այս միութենի ներս սկսած ենք հայոց պատմությունը սերտելու շարքը և նրած ենք 1914-1924 պատմաշրջանը, որում ընթացքին դեր ունեցած է այս հայկական ցեղասպանություն։ Այս առիթով ոչ կուղեմ ձեզի, որ ներկան կտրվի այդ հավաքույտներում, որ մանրամասնորեն կմոտենան պատմական հարցերում և պատմական մուտ ծարկերում։ Նախընտրեցի ներկայանալ ձեզի հայկական ցեղասպանությունը այսօր դեմալու։ Հայկական ցեղասպանությունը կբաժանվի 5 հանգրվանելու։ Առաջինը նախաեղերնական շրջան, երկրորդ մեծ եղեռն, երրորդ հետեղեռնյան շրջան մինչև իսլամյան, այսինքն 1916-ից մինչև 1965-ը, չորրորդ հետիսլամյակի շրջան մինչև անկախություն, այսինքն 1965-ին մինչև 1991, և հինգերորդ շրջանը, որում որան պիտի կերտվանամ այսօր, այդ անկախության շրջանն է 1991-ին մինչև մեր օրերը։ Օսմանյան գաստրության հաջորդող բոլոր թրքական կառավարությունները մինչև օրս մերժեցին ճանչնալ հայկական ցեղասպանության պատասխանատվությունը։ Անոնք ավելին կշարունակեն մեծ մարդասպան Թալյակի կիսատ մնացած փորձը։ Թալյակ 1915 թվականի օգոստոս 31-ին հայտարարեց, չկա այլևս հայկական հարց, քանի որ չկան նաև հայեր։ Նոր թալյակները կշարունակեն ցեղասպանությունը, որովհետև իրենց մեծ վարպետը այդ քորդը դիսած ցկած էր։ Ահա, գան ու կմնան հայերը և հայկական հարցը օրը օր ավելի գտնելե Թուրքիո կառավարությունները ու կսեղմե անոնց կողորդը։ Հայաստանի երրորդ հանրապետության անկախության երբ, այսինքն 1991-ին երբ, Թուրքիան կշարունակ է կոչվել սահմանները ներկա Հայաստանի հետ, ձայն նկարացնելու և խեղդամա ընելու միտումով։ Արդեն իսկ մյուս կողմեն Հայաստանի սահմանները Ադրբեջանի հետ փակ են Ղարաբաղյան հակամարտության հետևանքով, ինչպես բաց է բոլորին, որ ներկա Հայաստանը զուրկ է ոյև է ծովային երկեր, և Թուրքիան իր սահմանը փակ պահելով մեզ կզրկե սև ծովի վրայի մեր իսկ հայկական, հին հայկական պատմական կրաված նավահանգիստներեն, որոնք անկրավեց գարցի անգում են երբ 1920 թվականին։ Ռազմաքաղաքական դվյաներով աշխարհին հայտնի է, որ շրջափակումը պատերազմի ցերմեր է։ Հետևաբար Թուրքիան չի հայտարարված
պատերազմ դվարի Հայաստանի դեմ։ Այս հայկական ցեղասպանության էջ մնի գործնակի ներգայի մեր օրերում։ Հարապարյան հագամատության գարտավորման հարցով հայկական ցեղասպանության հերոսը Թուրքիան իր թերին թուրանական երազներով գզորակցի գողովանովորե մենք խոսքով ամեն ինչ գրեն հայկական Արցախը բահելու Ադրբեջանի սահմաններեն ներս մինչ ամբողջ աշխարհը տիրե որ 1918 թվականի առաջ Ադրբեջանը ինքը գործողություն չուներ եւ Ղարաբաղը Արցախը գոչվեր Քրիստոսի առաջին հազարամյակեն ուրարդուի ժամանակեն սկսյալ ահա երկրորդ էջմը ուր գշարնակի հայկական ցեղասպանության մեր օրերում ուրիշ էջմի երկրս Թուրքիան դշարունակե զորադիկ գանքնիլ ադրբեջանին որը զավթես նխիճրան այդ դերշնականորեն դեղունեցավ ռուս թրկական համասանությամ 1921 թվականի մարտ 16-ին Մոսկովայի Թաշնակրի 3-րդ հոդվածով եւ Ստալինի արդոնությամբ եւ հայկական Նախիջևանը կողպեցավ Հայաստանին եւ դրդեցավ Ադրբեջանին։ Հաջորդ դարիներուն Ադրբեջանը քրմիորեն Նախիջևանը հայակապրավ խորհրդային իշխանություներու հսկողության դակ։ Երևակայեցեք պատմական խայդարագությունը Նախիջևանը հողային ճանապարհով գաղված չէ Ադրբեջանի հետ Նախիջևանը չի գտնվի Ադրբեջանի հողային տարածքները ան մի փոքրիկ սահման ունի Թուրքիա հետ եւ շնորհիվ այդ սահմանին այն շնչե Նախիջևանը կմնա իր այս խորտ վիճակի մեջ որպես հողամասը որը Հայաստանի Հանրապետության գալերի է որ միանա գոյել է պատմական բալեխ բահուն երբ այդ հնարավոր է լա ու մեր բոլոր Նախիջևանը հայերը որոնք դուրս քշվեցան 1921 թվականին դառնան իրենց բաբենական դուները ահա այս արեշմը հայկական ցեղասպանությունը Ջավախտի հոր հարցով Հայկական ցեղասպանության հերոսը Թուրքիան իր Կասկադերի գաբերով Վրաստանի Հանրապետության հետ ինչպես նաև Վրաստանի ներս թրքական ժողովրդի ժողովուրդներուն հետ գնե իր գալերին հայկական այդ հողամասը տարելու եւ Ջավախտը հասցնելու նույն Նախիջևանի օրին հայկական հողամասը առանց հայու օդարի կողմեն ժողտված Անջան շաբթվան տասքին այսօր գտնվել Վրաստանահայ քաուտ հերգաստող պատրաստությունը որը եկած է քնտրելու մեր զորակցությունը Ջավախտին մեծուկ գանքելու հայաթափման դիջագը հաղթահարելու համար ունինք հսկայական անձայրատի սկյուրտը սկյուրտը մոտ 50-50-ը ալեի երկիներու մեջ հայկական քաուտներ որոնք բոլորը արդյունքն են հայկական ցեղասպանության։ Եվ հակառակ մեր կուսակցություններու, եկեղեցիներու, թմբրոցներու, հաստատություններու, ընտանիքներու ծառած տքնական աշխատանքին մեր ազգը մշտականորեն ենթարկված է սպիտակ չարտին։ Ու մենք ամեն օր նոր զոհեր բուրանք, հայեր, որոնք ցուլվին իրենց շրջապատող օդար ժողովրդերու մեջ։ Հայեր, որոնք գաբրին օդարության մեջ, հայեր, որոնք կգարուցեն, կզարգացնեն, հարցոշտ է իրենց փողերը, իրենց հայրենիքը։ Ահա հայկական ցեղասպանության ծավալի էջմը, որը դժբախտաբար նկատելի հաջողությամբ անդադար գործե 1915 թվականին իրեր։ Ես այսօր պիտի խոսիմ այս բաժակը դեսով շուրով լեցուն է եւ ոչ թե դեսով տարավ է հոգեպանության։ Մենք
Մենք բախտավոր ենք, որ գտնենք այս պատմաշրջանը։ Շրջանը, երբ մենք ունենք ազատ և անկախ Հայաստանը, իր երրորդ հանրապետությամբ, որը օր նոր նվաճումներ գարցանակրե, մենք կգտնենք պատմաշրջանը, ուր կդերդվի մեր նոր պատմությունը։ Մեզտեղ ոմանց փախտ ունեցան այցելելու և իրենց սեփական աչքերով տեսնելու Հայաստանը և ազատագրված Արցախը, ինչ որ շատ կարևոր է սփյուռքահայերու մեջ ամրացնելու հայրենիքի սերը։ Մեր մեծ քաղաքագետրախին կսեմեզի, ով որ չի ճանաչում իր հայրենիքը, չի կարող ճշմարտորեն սիրել ձայն։ Մեծ եղերներ դերապրողներեն, մեր ծնողներեն շատերը այս օրերը չտեսան, սակայն այդ հույսով ապրեցան։ Անոնցմեն մին է զորալինակ, իմ հայրս, Մովսես Թոմաս Ամիրխանյանը, բանի Թիմարի շրջանի Փիրղայի գյուղի փոքրիկ գյուղացին։ Այո, մենք բախտավոր ենք, որ գտնենք այս օրերով։ Տասնյակ դարիները ավելի մենք ունենք ազատագրված մեր պատմական հողերեն կարևոր հողամասը, որը ներկայիս ինձին կհավաքած է որպես Լեռնային Ղարաբաղի Հանրապետություն և իր աչքերը հարած է Աբաքայի այն պահում, երբ հարազատ մանուկի նման պիտի կրկին անգամ միանա իր մորը մայր Հայաստանին։ Սիրելի ազգանիստներ, հայկական ցեղասպանությունը, միջազգային ճանաչումը և Թուրքիո կողմէ ընդունումը կպահանջէ շարունակական աշխատանք հասնելու համար մեր ժողովրդի պահանջադիրության արդար հաղթանակին։ Այո, 88 տարիներ անցած են, բայց և անդես մեր պայքարի թափը դարձել է դարի ավելի կհասկանա։ Այդ առնչությամբ զգալի հարաշընթաց նշմարելի է։ Հայկական ցեղասպանությունը ճանաչող պետությունները դարձել դարի կպազմանան։ Միացյալ Նահանգներեն ներս հայկական ցեղասպանությունը ճանաչող նահանգներուն թիվը աճի մեջ է, ու մենք հուսով ենք, որ հերուցի այն օրը, երբ միացյալ նահանգները կդիշտեն իր կարևոր կեցվածքը հայկական ցեղասպանության նկատմամբ, ու մորցված ցեղասպանությունը կթոթափե իր վրայի մորացության փոշիները։ Երկու հազար մեկ թվականին, երբ դոնեցինք 1700 ամյակը, ամբողջ աշխարհին հիշեցուցինք, թե մենք հայերս հպարտ ենք մինչև օրս, որ մարդկային բանության մեջ եղան առաջին ազգը, որ հավատալով Քրիստոսին պետականությամբ ընդունեցինք քրիստոնեությունը 300 մեկ թվականին։ Սիրելի ազգանիստներ, մեծ երևի մեր 1.5 միլիոն անմեղ զոհերը չնահատակվեցան միայն բասն հայրենիքի և հայրենյաց, այլև նաև բասն քրիստոնեության, որովհետև անոնք քրիստոնյա հայեր էին։ Այս առնչությամբ նշենք օրվա Բոլսո պատրիարք, թրքահայերու վշտագիր պատրիարք Զադեն արքեպիսկոպոս Դեր Եղերյանի 30 հուլիս 1915 թվականի քաղաքի նամակը, որ անգսե զանազան դեղերը իսլամացումներու լուրերալ կհասնին մեզի, գերեդիտ է մեր ժողովուրդը իր կյանքը կրկելու դարպեր միջոց չունին։ Այո, շանգ վայրելու մեջ տասնյակ հազարավոր հայեր բարդատրաբար թիմեցին կրոնապահության և ֆիզիկական ավես կրկվեցան կնաթունջումը։ Նման վկայությունները շատ են այլ աղբյուրներու մեջ և իմաստավորի, ինչ որ մեզի պատմեցին դերաբրողները։ Քրիստոնյա աշխարհը իմաստավորի պետք է լավ քիմնա այդ իրականությունը, թե մեր նահատակներեն շատ-շատերը մարդիրոցվեցան քրիստոնյական սիրուն և թողարթնան ու ճանչնան հայկական ցեղասպանությունը, փոխանակ քաղաքական առուձախով մոտենան այդ հարցին։ Հայտարը ոչ միան մեր ժողովրդի պահանջն ու բողոքն է, այլևս այդ
շնորհի դարված մեծ աշխատանքներ ունան այսօր համաշխարհային բազմաթիվ շրջաններում մեջ դներգայանա որպես մարդկային արդարության հաստատման հարց, որովհետև ինչ որ պատահեցավ մեզի մարդկության թեմ կազմակերպված մեծ անախտարություն էր և այդ կարելի ապակային կրկնների այլ ժողովուրդներու թեմ։ Սիրելի ազգականներ, մեր պատմությունը վկա է, որ մենք պարտվող ազգ չենք եղած։ Վկա է մեր բացառիկ ջոխ պատմությունը, որը կուքա մարդկության պատմությանը սկիզբեն նոյ նահաբեդի օրերը։ Մենք նոյան ժողովուրդս դգար կամ պարտվող կամ թե ցուրվող ազգ չենք։ Եթե այդպես է լավ, մենք արդեն իսկ շատոնց անհայտացած պետք է որ լայինք պատմության թեմեն, քանզի միշտ այդ շրջապատված է ինք դժտամի ազգերով ու ենթարկեցան բազմաթիվ ցնցումներով։ Բայց այդպես չէ, թուրքն էլ շատ լավ գիտե, թե հայերը ինչ տեսակի ժողովուրդ են, և այդ իսկ պատճառով ան քողի նման, երբ համաշխարհային առաջին պատերազմը սկսավ, որոշեց օգտվել այդ առիթեն և բնաչնչել հայերը, նպատակ ունենալով Թուրքահայաստանը և Կիլիկիան բարբեր իրենց օրինավոր դերերեն և ընդմիշտ ազատելու համար հայկական հարցեն, որովհետև բնական պայմաններու մեջ, ան անզոր էր այդ քայլը առնելու, այո անզոր էր, նույնիսկ ռազմական տեսակետով։ Ահա փոքրիկ օրինակը մեր մղած հերոսամարտերեն Աբիլյան Ելենի ընթացքին։ Երբ թուրքական կանոնավոր բանակը իր ցնտանակներով միասին 26 օր գրվել է ետ հասի կարողացավ ընջել Ուրֆայի փոքրատիվ հայության դիմադրությունը, Թախրիր Փաշան, թուրքական բանակի հրամանատարը, զարմացած կհայտարարեր. Ինչ կլա մեր վիճակը, եթե այս ծանր օրերուն քանի մը Ուրֆաներ մեր թեմ այսպես դառնան։ Այո, սիրելի ազգականներ, մեր պատմությունը վկա է, թե երբ հայը կազմակերպված և զենքը ձեռքին է եղած, թշնամին գլուխը ծրած, պարտված, հեռացած է մեզ մեր։ Օրինակները վկա են, ահա մեր մոտիկ պատմության են, ահա Սարդարաբադի, Ղարաքիլիսեի, Փաշապարանի ճակատամարտերը 1918 թվականին, առաջին հանրապետության նախորյակին։ Եվ ահա Արցախյան ազատագրական ճակատամարտերը, որոնք շատ հեռու են մեզ մեր 50-ական թվականներու սկիզբին։ Մենք կհավատանք, որ մշտական աշխատանքով ուկա այն օրը, երբ տեղի կունենա այն, ինչ որ վերջերս հայտարարեց Գերմանիայի մեջ ընդդեմ ցեղասպանություն թուրքական միության թուրք պրոֆեսոր Ալի Էրտեմը, թուրք ժողովրդի պարտականությունն է հերողություն խնդրել ցեղասպանության զոհերու սերունդներեն և ընդունի ցեղասպանության բոլոր ծանր հետևանքները։ Պետք է թույզ ընկասկած չունենալ, որ հայկական ցեղասպանության հերոսը, Թուրքիան, պիտի ստիպի ուշ կամ գանուխ ճանաչել իր կատարած մեծ ոճիրը, և գուկա այն ժամանակը, երբ մենք հարուցումը կստանանք, այդ բոլորին հասնելու համար հարկավոր է միապանությունը, ինչպես Սերիչե Չարենցը հիշել, ով հայ ժողովուրդքո միակ փրկությունը քո հավաքական ուժի մեջ։ Որպես եզրափակում, հայկական ցեղասպանությունը դակալին կշարունակվի, բայց դարբեր երբերով, ինչպես նշեցի։ Եվ երկրորդ, մեր 1.5 միլիոն անմեղ զոհերը չբնաճնչվեցան միայն վասն հայրենիաց և հայրենիքի, այլև վասն քրիստոնեության։ Թող որ բոլորս միասնաբար մեկ մարդու նման աշխատինք այս քաղաքի մեջի ջուրը ավելցնելով։ 88 տարի անցած է, և նույնիսկ եթե 88 տարի ալ անցնի, մենք հարազատ հաջորդները մեր նահատակ նախնիկներուն պիտի շարունակենք այս պայքարը և վստահենք, որ արդարության մեծ արշալույսի օրը շատ հեռու է։
շնորհակալություն Սարգսյան։ Ուրախ եմ ասելու, որ մեր մեջ է նաև Գլենդենի քաղաքապետարանի վերընտրված անդամ Ռաֆի Մանուկյան։ Երիտասարդը ունի զանազան հանցագործ, որոնց կողքին ունի նաև մանկաբարձրագույն։ Այսօր պիտի տեսնեք մեր ավագա սերունդի այդ պատանիներու գալարովության պատկերը։ Ուշադրի խորհուրդը, որն է Սիամանթոյի քերթամանը։ Պատկերը պատրաստած են Իգին Վեհանուշ Չոբանյան, օրիորդներ Իվետ Մարտիրոսյան և Անիտ Պետրոսյան։ Հետնապորն գուղի մեջ 40 անց, արջաններու սարսապահար հոտիմը վես, որ ավազահողմին հարվազներ են գհալացվի, մահվան թիմած թողահար, մեկս մեկ ճախճախելով, 4 վադերուն մեջը խաբարջգին խրնվեցան։ Աբարաժին լուրությումը իր սարսապողը գծամրանար, շշուկ չկար, շնչող չկար, շրտունքները փակ էին, և ամենու սնայվածները կսմտնելի և դիվայի, մեկս մեկու վրա հարած, մեկս մեկու մահ ուզել։ Արև ծակեմը մինչ արև ծակն հաչորդ, այսպես անցային և անոթի, քերեզմանի քարերում պես, մենք մեր մարմնույն վրա, մեր սարսապն երկատեցին։ Ու մեր թաքուն գադաղանքն և կարոտը գոտորորմու մտածումով, մեզ մեզ շատերն սկսան մոլեք նորեն իրենց մատերը գրծոտել։ Բավարաժյալ ուրությունը անհունին պես, մեր աչկերում երկարել։ Այդ ծարևին դար, ազնարավոր անազնաթեն բարբարոսներ, Հերիրի թաշկերն ու թուղեր են ավերել է թեր չհոգնած, մեր թաքստոցը պնդրելով, մեր մահը թեր ուզեի, և քետնափորի ու թեր ու մեջը մահացնով։ Մե
մենք սարսափով, սարսափով, սարսափով էր, որ լսեցինք, հրազենի, նիզակներու, սյուներու և սուրերու, կայծակնապար շարաչունըն, որ արևին դատ կվարեր, ու թիակներ, թիակներ մեր դուգողին երթիքներում վրա, արմադախիլ ծարերու պես սրսպանքով վարգինայի, հոգևարգի հրնդիներ, մերդ ամեհի և մերդ խուլ, բադերեն ներս, նուգուղին մեջ կուկային մեզ ծնորեն։ Եվ հողաբակ ծեղունեն, որ մեր վրան թակաղի մպես կպակվեր, վերը հոսող դակարյունը հորդարատ, ծակտիքներեն վարսյուզվելով, սկսավալ կաթիլ, կաթիլ, մեր թեմքերուն վրանցորի։ Բայց նորածին մնորեն, սուրջի չով մսկսավ լալ, մեր թավաճան նանդարակույս այթան մեղը բիդել լալ։ Որոշման մա, եղերնի մա, ոչ իրի մա հույսը միայն գարբեզի։ Երբ իր մայրըն հեզեց անքով մա, ալ վերջավես պսպսաց։ Ասված մեզ իտով կտա, ստիկներս վարան են, հանկացին մգակ չունի, միչ է մայրունս դրծել դվի, հանկացին մգակ չունի, որ գուզեք, վջրեցեք։ Could this next song?
հերտեցին։ Համադացեք, ես էի, որ ձայ հերտեցին։ Ինչ անարդար մարդեր եք, դու կանքոն ես իս հերտեցեք։
I should like to see any power of the world destroying its race. This small tribe of unimportant people, whose history has been ended, whose wars have all been fought and lost, whose structures have crumbled, whose literature is unread, whose music is unheard, whose prayers have never been answered. Go ahead, destroy this race. Let us say it's 1915 again and there's war in the world. Go ahead, destroy Armenia. See if you can do it.